Ну и продолжая тему тайны семейства Алиевых, я хочу вам... Те инч, шарунакелов Алиевների ընտանիքի գաղտնիքների թեման, ուզում են ձեզ մեկ այլ գաղտնիք պատմել. Ըստ էության, իմ սերնդի բաքվիցիների մեծ մասի համար դա հեռու է գաղտնիք լինելուց. Փաստն այն է, որ Իլհամ քաղբյուրոյի օվլին խորք եղբայր է ունեցել. Եվ ես ճանաչում էի նրան, նա երիտասարդության տարիներին Հեյդար Ալիևի ինքնասիրության արդյունքն էր. Այսինքն, լինելով Նախճևանի պետական կոմիտեի արխիվի աշխատակից, պատերազմի ժամանակ խուսափել է զինվորական ծառայությունից. Նրանք իբր հայտարարել են, որ նրա եղբայրն այն ժամանակ եղել է Կոնկուսի կենտկոմի քարտուղար Հասան Ալիևը։ Իբր տեղեկանք են պատրաստել, որ տուբերկուլյոզով հիվանդ է։ Մի խոսքով, նա խուսափել է պատերազմից, կեղծել է իր ծննդյան տարեթիվը, աշխատել է Նախճևանի ինքնավար հանրապետության արխիվում։ Работницу НКВД, простую работницу, то ли уборщицу, то ли бухгалтер, то ли что-то в этом роде. И она от него забеременела. Из царайության ընթացքում նա գայթակվել է, և գուցե նույնիսկ բռնաբարել է աշխատակցին, հասարակ աշխատովին, կամ հավաքարարի, կամ հաշվապահի, կամ նման ինչ-որ մեկին. Եվ նա հվիացել է նրանից. Ծննդաբերությունից հետո նա կտրականապես խուսափել է նրա հետ հանդիպելուց և ապահովել, որ նրան տեղափոխեն Բաքու աշխատելու։ Բայց, բնականաբար, տղան արդեն, իմ կարծիքով, 2-3 տարեկան էր։ Սա մոտավորապես 1948-49 թվականներին էր։ Նրանք կամ անանուն հայտարարեցին, կամ այս երեխայի մայրն ինքն էր հայտնել, որ նա չի վճարում երեխայի ալիմենտը։ Եվ այս հայտարարությունը բնականաբար հայտնվեց Մերջյաֆար Բաղիրովի սեղանին։ Եվ այդ ժամանակ առաջին անգամ ծագեց Էյդար Ալիևին աշխատանքից հեռացնելու հարցը, բայց նա արցունքներով աղաչեց վերադասներին ներել իրեն և խոստացավ ամուսնանալ այս կնոջ հետ և իր վրա վերցնել երեխայի խնամքը։ После того, как они познакомились со своей будущей женой Зарифой Алиевой, Гейдар Алиев на протяжении, по-моему, 6 или 7 лет не мог жениться на Зарифе, потому что этому категорически противостоял будущий тесть Азиз Алиев. Այդ իսկ պատճարով Հեյդար Ալիևն իրենց ապագա կնոջ Զալիֆա Ալիևայի հետ ծանոթանալուց հետո իմ կարծիքով 6-7 տարի չի կարողացել ամուսնանալ Զալիֆայի հետ, քանի որ նրա ապագա Սկեսրայդ Ազիզ Ալիևը կտրականապես դեմ էր դրան։ Նա պնդում էր, որ իր դուստր Զարիֆան չի կարող ամուսնանալ այլասերված երիտասարդի հետ, ով ուներ որդի, և հետևաբար արգելեց իր աղջկան ժամադրվել նրա հետ։ Նրանք հանդիպել են գաղտնի, մինչև Ադրբեջանում փոխվեց իշխանությունը։ Քանի որ Մերզիաֆեր Բաղիրովը չէր կարող թույլ տալ, որ նման ամուսնություն կայանա և չհոգա իր ընտանիքի մասին։ Թեև ասեմ ձեզ, որ այստեղ Ադրբեջանում այդ ընթացքում նույնիսկ ոչ Միրզա Կարբագիրովը, ոչ Ազիզ Ալիևը, ոչ էլ նրանցից որևէ մեկը չեն նկատել, ոչ էլ կուսակցական աշխատողները։ Նո, будучи политическими руководителями, они и Азиз Алиев, и Мирзефер Багиров. Мирзефер Багиров сам сожительствовал со своей тещей, еврейкой. Он одновременно жил со своей женой и тещей. Причем женился на своей жене, по-моему, когда ей было лет 15. Ну, уже во всяком случае состоялся брак. Ապակա քաղաքական առաջնորդները Ազիզ Ալիևը և Միրզեֆեր Բաղիրովը, ինքը Միրզեֆեր Բաղիրովը ապրել է իր հրեա զոքանչի հետ։ Նա միաժամանակ ապրում էր կնոջ և զոքանչի հետ։ Ավելին, նա ամուսնացավ իր կնոջ հետ, իմ կարծիքով, երբ նա մոտ 15 տարեկան էր, ամեն դեպքում ամուսնությունը կայացավ։ Այսպիսով, Ազիզ Ալիևը, ինչպես ասացի վերջին հաղորդման մեջ, քնել է իր սիրելիի հետ։ Եվ դա, բնականաբար, Զարիֆան չէր, քանի որ Զարիֆան իր իսկ դուստրն է։ Ինձ հարց են տալիս։ Ես հիմա չեմ ուզում խոսել այս թեմայի շուրջ, ուղղակի ուզում եմ, որ բոլորն իրենց համեստ պահեն։ Եթե դուք գմախքներ եք թաքցնում ձեր առանձնասենյակում, համոզվեք, որ ոչ ոք ձեզ համար չի բացում այս պահարանը։ Սա կարևոր է, ձեզ համեստ պահեք, ու պետք է իջնել հասարակ մարդկանց մակարդակին։ Он после смерти Зарифы Алиевой, конечно, Зарифа Алиева знала о существовании побочного сына у Гейдара Алиева.
Но в семье было принято об этом не говорить, делать вид, что ничего не происходит. И Гейдар Алиев, в общем-то, закулисно как-то ни шатко, ни валко помогал своему сыну. Карик чка кехцавор кам аназнив линел. Եթե դու մեղավոր ես, ուրեմն մարդիկ հաստատ կիմանան այդ մասին, եթե ոչ այսօր, ապա վաղը. Այսպիսով, ահա Իլհամ Քախքյուրոյի օղլիու խորտ եղբայրը Զալիֆ Ալիևի մահից հետո, և իհարկե Զալիֆ Ալիևը, նա գիտեր Հեյդար Ալիևի ապօրինի որդու գոյության մասին. Բայց ընտանիքում ընդունված էր այդ մասին չխոսել, ձևացնել, թե ոչինչ չի կատարվում, իսկ Հեյդար Ալիևը ընդհանրապես կուլիսներում ինչ-որ կերպ օգնում էր որդուն. Սակայն Զարիֆայի մահից հետո այս մարդը բարձրացավ իր քաղաքական սանդուղքով. Դե ես հանդիպեցի նրան, երբ նա դարձավ Սեմինսկի շրջանի կուսակցական կոմիտեի առաջին քարտուղարը. Իմ ընտանիքում ծանր օր էր, մայրս մահացել էր. Մենք իրար չէինք ճանաչում, բայց նա հավաքեց շրջանային կուսակցական կոմիտեի բոլոր նախկին գործընկերներին և եկավ իմ տուն, անձամբ ինձ ցավակցություն հայտնելու։ Ընդհանրապես նա շատ գրագետ ու կուլտուրական մարդու տպավորություն թողեց։ Նրա հետ զրուցել ենք 10-15 րոպե, բայց երբեմն բավական է մարդուն ճանաչելու համար։ Շատ գրագետ, հավասարակշռված, հանգիստ։ Առանց նման ցուցադրական հավակնությունների։ Будущего руководителя. А, кстати, он достиг высот благодаря Гейдару, он стал заместителем председателя Верховного Совета Азербайджана. Իդեպ, նա բարձունքների է հասել Հեյդարի շնորհիվ. Դարձել է Ադրբեջանի գերագույն խորհրդի նախագահի տեղակալ. Իսկ ընդհանրապես, որքան գիտեմ, Հեյդարի նախնական ծրագրերը կամ այնպիսին էին, որ իշխանությունը թողնե իրեն, այդ տվան իսկապես շատ արժանի անձնավորություն ստացվեց, այդ թվում քաղաքականության մեջ. Բայց ցավոք տարին չեմ հիշում, բայց ինչ-որտեղ 94-ին, իմ կարծիքով, կամ գուցե 95-ին, այս մարդուն սպանել են. Совершили убийство этого человека. И вы знаете, мне кажется, убийство совершили не кто-то там со стороны. Нет. Это совершили по заказу. Евгитек, инстовуме ворспанутюн энтерсиц инчвормека чикатарел. Да арвеле нерсиц энтаники патверов. Նրանք չեն ուզում, ամենայն հավանականությամբ ոչ Հեյդար Ալիևի եղբայրներից մեկին, ոչ էլ լասենք, Զալիֆա Ալիևայի հարազատներից մեկին, թեև այնտեղ գործնականում այդպիսի ավազակներ չեն եղել, չեմ հիշում, բայց ընտանիքում ավազակներ են եղել. Բանդիտը были в семье Алиева, Гейдара самого, среди его братьев. Так вот, кто-то из семьи заказал этого бедного молодого человека. Его застрелили из автомата. Прямо на лестницах Верховного Совета. Այսպիսով ընտանիքից մեկը պատվիրեց այս խեղճ երիտասարդին. Նրա վրա գրակել են ավտոմատից, հենց գերագույն խորհրդի աստիճանների վրա. Ալարիա Մատալեսենը լավ մարդ էր. Իսկ Ադրբեջանն այսօր կարող էր բոլորովին այլ լինել, եթե նա լիներ նախագահ. Ոչ թե այս հերոինամոլ, կոկայինամոլ, սպեկուլյանտ, շուկայահան, միջակ դիվանագետ Իլհամ Քախբյուրով լին. Շնորհակալություն ուշադրության համար և կհանդիպենք հաջորդ անգամ, ինչպես ասում են. Спасибо за внимание и до следующих, как говорится, встреч.